շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, մենք այս թեմային արդեն մի քանի անգամ անդրադարձել ենք։ Անցած շաբաթ Հայաստանում տեղի ունեցել քննարկում Հայաստանի համաշխարհային, հայ բժիշկների ոնց է կոչվում, հայ բժիշկների ասոցիացիան Հայաստանում քննարկում էր անցկացել, որտեղ նորից պիտի ալյուրի եւ հացի հաստատման թեման է, թեմայի շուրջ եղել քննարկումը, բայց հետագայում հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները պարզել են, որ ոչ թե քննարկում են նախատեսում, այլ պիտի ելույթ ունենան, դուք ընդհանրապես լսողի դերում լինեք։ Կարծեմ այդ իմանալուց հետո որոշակի հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ թողել դուրս են եկել եւ հետո որոշակի վիճաբանություն է առաջ եկել, առողջապահության նախարարության ներկայացուցիչների եւ կազմակերպիչների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մեջ։ Երկու խոսքով կուզենայի դրա մասին խոսեք, ինչ է իրենից ներկայացնում, հետո այլ անցնենք այս հիմնախնդրին, որի շուրջ արդեն չգիտեմ, մեկ ամսից ավել է քննարկում է։ Ներողություն, ես ներկայացնեմ երկու խոսքով այդ մասին, որովհետև մենք ժամանակին բարեձեզ հաճելի է, որ այս թեման հաճախ շոշափում է եւ շնորհակալություն այն կազմակերպիչներից, որոնք այս թեման այսպես պահում են, ինչպես ասում են, հայո։ Ուրեմն մենք սպառողների Հայաստանի սպառողների ազգային ակադեմիա իրավաբանական անձանց միություն կա, որի փոխնախագահ ես եմ, նախագահ Տիկին Հակոբյան Մելիդյան, այսօր արգելի պատճառով չի կարողացել ներկայանալ, 9 իրավապաշտպան, մասնավորապես սպառողների շահերը պաշտպանող կազմակերպությունների միավորում է Հայաստանի սպառողների ազգային ակադեմիա, CI անդամ, միջազգային կազմակերպության անդամ։ 1 տարի այս գործընթացը, որ շարունակվում է, ծորենի ալերի հարստացման։ Մենք մեր կանալներով, այսինքն, քանի որ մենք CI անդամ ենք, Լոնդոնում է գտնվում մեր կենտրոնը, մենք այնտեղ մեր, այսպես ասած, անդամներին, այդ CI անդամ պետություններից տվյալներ հավաքեցինք դեռևս հունվար-փետրվար ամիսներին, թե որ պետություններն են, որ այդ մեր CI անդամ պետությունները մեզ որ այդ գործընթացը ընդունել։ Պարզվեց եվրոպական ոչ մի արձագանք չստացան, որ չունենք, ինչ որ եւ այլ, դուք էլ իմացաք եւ հայտնի դառա, որ հիմնականում այդ գործընթացը տարածված է հարավ-աֆրիկյան, հարավ-ամերիկյան եւ աֆրիկյան որոշ մասնավորապես նաև Նոր Զելանդիա եւ Ավստրալիայում։ Դա մեզ ավելի զգոն դարձրեց, որ մենք այդ գործընթացի նկատմամբ ավելի զգույշ լինենք, ավելի ուշադիր լինենք, սպառողների շահերի խնդիր չէ, դա ամբողջ ազգի, իհարկե ազգը ամբողջ սպառողներ են եւ բնականաբար մենք պետք է դա հաճախ բարձրացնենք եւ ձեր միջոցով եւ մասնագետներ։ Մենք սկսեցինք մասնագետների կարծիքները լսել, լավագույն մասնագետներ ձեզ հետ հաճախ հանդիպել են, կենսաքիմիկներ, կենսաֆիզիկներ, ակադեմիկ Լիա Օսիպյանը մեր ասոցիացիա անդամ եւ պարզվեց, որ այդքան էլ անվտանգ գործ չէ, գործընթաց չէ։ Մենք դիմեցինք Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի ղեկավարությունը, Հայաստանի ազգային ժողովի ղեկավարությանը, որ ընդունեն մեր խմբին 10 օգանոց խումբ մասնագետների լսեն, որ իրենք էլ ճիշտ կողմ որոշեն եւ բնական է մեր միջոցով նրանք կլսեն հասարակության, քանի որ մենք մինչեւ այդ նամակներ գրելը եղանք մարզերում, մասնավորապես Եղարկունիքի մարզում, Լորբա մարզում հանդիպեցինք բնակչության հետ, բոլորը մի տեսակ ճիշտ է մասնագետներ չէին, բայց ստեղից ընդերս լսելով դրանք զարմացած են ասում թե ինչ կարիք կա, որ այս դժվար պայմաններում քիչ օգնենք, հիմա էլ հացին ինչ որ խնդիրներ են առաջացնում, թողեք մենք մեր, ինչպես ասում են, մեկ ցավը տանենք։ Մենք ստիպված գրեցինք ազգային ժողովի ղեկավարությունից ստացել ենք պատասխան, որ քանի որ հետաձգվել է մեկ տարի ժամանակով, մենք կընդունենք ձեր պատվիրակությանը եւ կլսենք, երբ հարցը քննարկման դրվի ազգային ժողովում նախորդ, ձեզ կընդունենք, կլսենք, լավ է։ Զարմանալի է, որ Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիան, որը գոյատևում է բնակչության հարկատուների հաշվին եւ հարկատուների այս կարեւոր խնդրի, բնակչության կարեւոր խնդրի մասին մեզ երկու տողով պատասխանել։ Գիտությունների ազգային ակադեմիան չունի մասնագետ ալյուրի, ծորենի ալյուրի հարստացման մասին։ Всё։ Մենք չենք գրել մասնագետ ունենք, թե մենք գրել ենք լսեք մեր պատվիրակությանը, խնդրում ենք, որպեսզի ճիշտ կողորոշվեք։ Եվ առավելս որ Գիտությունների ազգային ակադեմիան հանդիսանում է կառավարության խորհրդատվական կառույց, այսինքն կառավարությունը մինչև ազգային ժողով օրենք վիճելի հարցեր ներկայացնելու ցանկացած հասարակությանը ուզող առավել կարևոր հարցերը լուծելուց կառավարությունը պետք է այդ խորհրդատվական ծառայությունը, բա ինչի համար է այդ կառույցը, եթե նա ոչ մի բան չունի, միակ ալյուրի մասնագետել չունի։ Մենք զարմացանք այդ բանից եւ դիմեցինք
Ռուսաստանի մասնագետներին, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության սննդի ակադեմիայի սննդի ինստիտուտի տնօրեն ակադեմիկոս մեր հայրենակից Թուտելյանին։ Եվ ստացանք նամակը, այո, որ այդ գործընթացը կա, որ բոլոր երկրներում ում որ առաջարկել են, որ որոշներն արել են, որոշները չէ, եւ ինքը իր կարծիքը մասնավորապես այդ գործընթացի վերաբերյալ ալորի հարստացման գրել էր, որ ցանկալի չէ նամանավանդ Հայաստանի պայմաններում, որ Հայաստանի դերքը, բույսերը եւ այլ ուրախացանք այդ թուղթը ձեռքներս կասենք, որ ահագին մեծակշիռ, ծանրակշիռ, ինչպես ասում են, արգումենտ հաստատ ունենք։ Եվ վերջերս անսպասելի իմացանք, որ այդ ղեկավարին, այդ մարդուն, այդ ընկերոջը հրավիրել են Հայաստան եւ առողջապահության նախարարության խոհավակներով, թե ակադեմիայով եւ ակադեմիայում կազմակերպել են այդ հանդիպում իշյալ ընկերոջ հետ։ Մեր պատասխանն ու նախ առաջին ասեմ, որ սպառողների ազգային ասոցիացիային անձամբ չէին հրավիրել։ Պարզապես մենք լսել էինք, գնացինք, բաց քննարկում էր։ Բայց զարմանալի է, որ ակադեմիայի ղեկավարությունը եւ կողքին նստած բարձրաստիճան հոգեվորականը մեզ սկզբից հենց հորդորում են չաղմկեք, ելույթներ չունենաք, հարցեր չտաք, այսպես այնպես մի տեսակ ոնց որ բան, ասենք միտինգներ չանեք։ Եվ զարմացանք, ով էր ասել, որ մենք միտինգ էինք գնացել ակադեմիայի ինստիտուտի դարչում։ Այսինքն նախորոք մտածված էր, որ այդ հարցը ձախողել, այսինքն մենք այն խումբը, որ նստած էինք մի թևում, մյուս խումբը, այսպես ասած, կողմներն էին, մենք հաստատներ ունեցող մասնագետներ, ուզում էին մեզ Ռուսաստանցի հայ գիտնականին չասեցիք, որ այդքան լավն անջի ռուսները չեն։ Հիմա ասենք։ Ինչի վրացի։ Ուրեմն նախ առաջինը խախտվեց Հայաստանի Հանրապետության, որովհետև նա մեծ բաներ ասել, բայց մինչև նա այդ երկրում նրան ինչ ձևին համոզել, փոխել, շահագրգռել, չգիտեմ ինչ, որ նա 180% ուրիշ բան ասեց։ Նախ առաջինը Հայաստանում գիտեք, որ լեզուն հայկական լեզուն, հայոց լեզուն է, խոսեց ռուսերեն, շատ դանդաղ, շատ տրամ, այսինքն մեզ ծանրաբերեց մեր ուղեղները, որ սկսած ՑԿ կապացիաներից, չգիտեմ, իսկ բյուրոկրատական որոշումներ, ESN իր ինստիտուտի, իր աշխատավարձի մասին, վերջում իհարկե մասնագիտության տվեց, արդեն այդ 2 ժամ տվեց, չէ, 2 ժամվա մեջ տվեց մի քանի տվյալներ եւ զարմացանք, իհարկե մասնագետները, պարոն Ստամբոլցյանը եւ մեր հարգարժան բժիշկ Գսպոյանը ավելի լավ կասեն, ես որպես այդ կառուցվածքային եւ մեր խնդիրներն եմ ասում, թե ինչպես աշխատանքեր են կարող կազմակերպականալ։ Զարմացանք, որ նա գենոմոդիֆիկացված սննդամթերքի մասին, դեռ 4-րդ սայթերով ցույց տալու, նշեց, որ դրանք երկրորդ սերունդը վտանգավոր չէ, օգտակար է։ Եվ այդ ալորի մասին մեր մասնագետները արդեն վրդովված, արդեն տեղից ռեպլիկներ, պարոն Ստամբոլցյանը չամփերեց, ուզում էր ձայն տա, տեսակ նստեք, լրացնի, մի խոսեք, ձայն մի տվեք, ելույթ մի ունեցեք, այսպես այնպես։ Ուրեմն պարզվում էր, որ ուզում են ժողովրդի լեզվով ասած ծածկադմփոց անեն, այդ մարդուն բերեն, միշտ բերել են այն թուղթը, որ մեզ էր գրել, 180 աստիճան հակառակ բան ասի, մենք էլ լուր ասենք, ասեն են, Թուղթելյանն էլ ասե, գրել եք նրան, նա էլ ասե, ի լուր բոլորի, նամակը մենակ մեր մոտ։ Վերջ այդ հարցը տվեցիք, ինչի Մեր հարցը տվեցին, հիմա պարոն Ստամբոլցյանը կասի ինչ հարց տվեցի, հարց տվեց բժշկական ինստիտուտի շատ հարգված մի պրոֆեսոր Տիկին, ազգանունը չեմ հիշում, շատ լավ նրա հարցերին չպատասխանեց, շատ հիմնավոր հարցեր էր։ Կարինե Դանիելյանը հարց տվեց, որ մեր ընդերքի հետ կապված ինչու բանն հարց չպատասխանեց։ Մեր միակ մասնագետը, որ կարողացավ այսպես առանց թույլ տալու մոտենալ միկրոֆոնին, ասեց դե եթե երկաթի ավելցուկը լինի, ասենք դրանք ինչ կառաջանա չպատասխանեց։ Պարոն Ստամբոլցյանը հիմա կասի թե իր հարցերին բավականին, անգամ միկրոֆոն անջատեք Ստամբոլցյանը։ Ձեր մոտ ինչ տպավորություն, որ մեր հաշվ առողջապահության նախարարը նրան տրամադրել է։ Ամեն կերպ ուզում են, որ դա Այո, եւ մենք վրդովված 7-8 հոգանոց խմբով մեր լավագույն մասնագետի, մեր հարգարժան բժիշկը առողջապահության նախարարության ներկայությամբ համարձակություն ունեցավ, որպես գինեկոլոգ բժիշկ, այնպեսի բաներ ասեց, որ նախարարը նստած տեսակ բաղ մտածում էր եւ որևէ մեկը չնախադեց։ Ինչ ասեցին ձեր հակափաստարկներին, որ ինչ վտանգներ էին մեջ ամփոփում այս հացի հակափաստարկներին ասել է, ես ուզում եմ մի այսպես հետադարձ կարիկատուրը ներկայանա կանոն ազգանունը ոնց ներկայացնեն, հա, բժիշկ մանկաբարձ գինեկոլոգ Ֆեդիա Գսպոյան։ Դու ես մոռացել։ Այո։ Աննը հիշում է ազգանունը, խնդրեմ։ Ամբողջ խնդիրը նրանում է, սա իմ բառերն են, իմ հասկացողությամբ, ոչ մեկին չեմ վերագրում, դա այդպես է թե չէ, ուղղակի ես դա, սա կարծես թե
համակարգված դավադրություն լինի, որովհետև եթե ես քրոնոմետրաժ կատարեմ, թե ինչից է սկսվել այս բոլորը, գուցե եւ շատերը համոզեն, որ իրոք դա դավադրություն է, որովհետև կար մի ժամանակ, որ մեզանից պահանջում են ես պրակտիկ բժիշկ եմ, աշխատել եմ մանկաբարձ գինեկոլոգ, պրակտիկ հիվանդանոցում եմ աշխատել եւ տեղյակ եմ այդ բոլոր անցուդարձին ինքս ինձ ձեռքով եմ կատարել։ Պարտադրում էին բոլոր կանանց անպայման ներարկել, փող ներարկել այլոն։ Եթե կին անգամ 150 դրամ արյուն էր գործում ծննդաբերությունից հետո պարտադրում էին, որ անպայման կատարել փող ներկանել։ Դարձյալ իմ եւ մի քանի մարդկանց ջանքերով դիմեցինք Մոսկվա, Մոսկվան եկավ, այստեղ մեծ ակցիա կազմակերպեց եւ դադարեցրեց այդպիսի փող ներարկումները, որից հետո մենք չգիտենք ինչպիսի տեղաշարժել է լինում օրգանիզմում։ 1999 թվականին բոլորը հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Բերեցին ընտանիքի պլանավորման անվան տակ ամերիկյան հորմոններ անխնակերպով, նույնիսկ չգիտես դա այսպես տեղին, թե անտեղին, արժեր, թե չարժեր բաժանեցին մեր ժողովրդին։ Երբ այն ժամանակ ես ընդդիմանում էի, միայն մի բան է ասում, չէ որ մեր երկիրը պատերազմի մեջ գտնող երկիր է, պատերազմող երկիր է, փորձանակ խթանենք ծննդաբերություն լինի, դուք բերում եք, որ ծննդաբերությունը արգել է, ահա այդպիսի բան եւ դա այն ժամանակ ֆորումը տեղ ունեցավ դրողների դիությունում անցնենք առաջ եւ հետևանքը գիտեք ինչ եղավ այդ եկա պլանավորման 2000 թվին մեր երկրում այնուամենայնիվ ծնվեց 32,000 երեխա անցած օրը ես տեղեկացա որ այս տարի 2015 թվի հունվարի 1-ից մինչև հուլիսի 30-ը Հայաստանում ծնվել է ընդամենը 10,065 երեխա, այսինքն ամբողջ տարվա ընթացքում պետք է ծնվի 22,000 երեխա։ Դա կատաստրոֆա է, թե չէ, ողբերգություն է, չհաշված, թե կանանց մոտ ինչպիսի հիվանդություններ առաջացան, որովհետև այդ հորմոնային դերերը եթե ունեին 1-2 ցուցում չհիանալու համար, բայց ունեին տասնյակ հակացություններ, որ չի կարելի է հիվանդությունների։ Ինչ վտանգներունի հացի հարստացում, ալուրի հարստացումը, ինչ հարցեր դուք բարձրացրեցիք, ինչ պատասխաններ։ Մի րոպե երրորդն էլ ասեմ, որ ասնեմ։ Երրորդը եղավ 2000 թվին, երբ որ ազգային ժողովը որոշեց, որ ծնունդ օգնությունը պետք է Հայաստանում անվճար լինի, դա եղավ նոյեմբերի 26-ին, դեկտեմբերի 5-ին ստորագրեց Հանրապետության նախագահը։ Իսկ հաջորդ տարի 2001 թվի մարտի 30-ին համար 255 հրաման տվեց, որ ծննդկաները պետք է քաղաքում համավճարում 15,000 եւ շրջաներում 10,000 դրամ։ Այսինքն ազգի գենոֆոնդը պակասեցնելու տենդոս, դրա համար ասում եմ համակարգված դավադրություն է։ Սա արդեն 4-րդ ակցիան է։ Ինչու՞մն է բանը։ Իմ տեսանկյունից ես խոսում իմ բանով։ Ես աշխատել եմ, այո, կան արյունապակաս հիվանդներ, արյունապակաս հղիներ, շատ կան, բավական թիվ են տոկոսն են կատում։ Մենք նրանց անպայման բուժում ենք տվյալ դեղերով, որովհետև այդ դեղերից բացի այսօր ավելի լավ փոխարինողներ չկա։ Դա բուժողական էֆեկտեր ազդում, օգնում է հիվանդներին եւ դա ընդունված է ու ասում այսօր դրանից։ Բայց այդտեղ կան որոշ դեղեր, որոնք հենց ֆոլիա թթու են պարունակում, օրինակ բետա-2-ը ինքը պարունակում է նաեւ ֆոլիա թթու։ Երկու էլ բետա-2 այսօր հանված է որպես հակաթաղցկեղային պրեպարատ, հանված է արտադրությունից, չի օգտագործում, բացառապես։ Իսկ ֆոլաթութին այդպես էլի շարունակում է։ Բացի դրանից, կան իհարկե խմբեր, կան հղիներ, կան հիվանդներ, որոնց անհրաժեշտ է դա անել, բայց ինչի համատարած անել։ Իմ առարկումը դրան է, ինչի համատարած։ Այդ ինչ մեղք ունեն չեղիացած տղամարդիկ, որ պետք է դերը ընդունել։ Ինչ մեղք ունեն երեխաները, որ եթե հացի մեջ է լինում, նշանակում է համատարած պետք է ընդունել։ Իմ առարկությունը այդ մի բանի մեջ է, ես դրան եմ առարկում, որ այդպես չի կարելի համատարած։ Եթե պետք է նրանք անհրաժեշտ են, իհարկե անհրաժեշտ խմբավորներուն համար կան, բայց համատարած այդպեսին անել, նրանց մեջ է գցել նաև այն մարդկանց, որոնք այդ հիվանդությունը չունեն, դրա կարիքը չունեն, բնական ձևով այդ դեղորայքը ստանում են, նրանց մենք չխաթարենք, որովհետև նույնիսկ ինքը ֆոլիաթթուն, երբ որ օգտագործում են, կան որոշ հիվանդություններ,
օրինակ բանի մի հիվանդություն կա հեղինակի անունը մոռացա, այդ հիվանդության ժամանակ հակացուցված է, ինչի է հակացուցված, որ նա առաջացնում է քաղցկեղային հիվանդություն, քաղցկեղային միելոզ է առաջացնում, ուրեմն հակացուցված է։ Երկրորդ իմ դեմ կանգնելու հանգամանքը որն է, ես ժամանակին իհարկե մի փոքրիկ զբաղվել եմ նաև ժուրնալիստիկայով, թերթերում հոդվածներ ունեցել, բազմաթիվ հոդվածներ եմ գրել եւ մեկնաբանել եմ, ես մի օր մի հետազոտություն կատարեցի եւ վերցրեցի ուսումնասիրեցի նոր ծնված երեխաներին, մոտ 900 երեխայի նոր ծնված երեխաների եւ հետազոտման արդյունքում ինչ պարզվեց, երեխաների մեջ չափազանց քիչ էին 4 կիլոգրամից բարձր քաշ ունեցող երեխաները, այսինքն խոշոր քաշով երեխաների թիվը շատ քիչ էր։ 3-ից 4 կիլոն համարվում է նորմալ քաշ, ծնված երեխաների 3-ից 4 կիլոն համարվում է բան։ 3-ից 4 կիլոյի քաշով ծնված երեխաները կազմում են 35-40%։ Մեծ մասը կազմում են թերաս ծնված երեխաներ, այսինքն 3 կիլոգրամից ցածր քաշ ունեցող երեխաները եւ 1-2%, 3% գուցե համարվում են նաեւ չհասար, անհաս ծնված երեխաներ։ Այստեղից հետևություն, եթե կինը, որը անհաս երեխա է բերում, որը արդյունքում հետևանք է թերս ծնուցման, եթե թերս ծնուցման դեպքում մենք ֆոլիաթթուն տալիս ենք, ու այդ ֆոլիաթթուն բոլորովին դեր չի կատարում, որովհետև երբ որ մենք հիվանդ հղի կանանց, հիվանդ հղիներին նշանակում ենք ֆոլիաթթու կամ երկաթի պրեպարատ, անպայման նշանակում են դային բառերը չէ գրականության մեջն է, որ առաջին կետը գրում է լիարժեք սնունդ, ապա նոր այդ պրեպարատները, եթե մենք նրանց չենք ապահովում լիարժեք սնունդ, մենք ունենք այդ խնդիրը, արդյոք այդ դերերով կարող ենք մենք նրանց օգտակար լինել։ Հասկանալի ես բացատրեցի։ Փաստարկներ հիմնավորեին եւ ինչ հիմնավորում էին, առաջի ինչ հիմնավորում էին վերում որ անհրաժեշտ։ Իրանք հիմնավորման խնդիր չէր դրված։ Իրանք խնդիր էր դրված, որովհետեւ մեզ ապացուցեն դա առողջարար է։ Իմ հարցերից մեկը որ շատ դժվար թե մեզ կարող է տալ, ես ասացի, պարոն Տուտելյան, դուք ասում եք բարձր տեսակի ալուրի մեջ, բարձր տեսակի, չի պարունակում երկաթի ֆոլատ։ Ասեց այո, ասի ես ունեմ, այ ֆրանսիաց եմ ցույց տալի։ Միջազգային սերտիֆիկատ ունեցող լաբորատորիայի տվյալներ, որ բարձր տեսակի ալյուրը իր մեջ պարունակում 20 միլիգրամ երկաթի ֆոլատ։ Ինքը սրան պատասխանելու փոխարեն ասում է, դա կարող է տեխնիկական սխալ է։ Ճիշտ չի, ասեմ, ոնց սա միջազգային լաբորատորիայում երբ մի քանի նմուշով է ուսումնասիրված։ Այսինքն իրենք ամեն ինչ դրած էր միայն իրագործելու։ Ինքը հայտնի է, որ գենախախտ սննդի միջազգային այդ կառույցների մեջ իր ֆինանսական խնդիրներ ունի եւ ինքը գովերքում է։ Ես այսօր ուզում եմ մի ուրիշ խնդրի շուրջ ասեմ, որ այսօր համատարած աշխարհում դրված է այսպես բազմաթիվ ուղղություններով մարդկանց ոչնչացնելու գաղափար։ Ես հիմա իմ ձեռքին ունեմ Միացյալ Ազգերի կազմակերպության միգրացիոն ծառայության գրքույկ, որ լույս է տեսել վերջերս, տեսեք, նույնականացման քարտի մասին, այսինքն որ մենք ասում ենք այդ սոցքարտ, ինչի համար է պատրաստված։ Կարդում եմ, բառացիորեն ինչ է գրված, այսքան, ինչ է նշանակում անձնական տվյալներ։ Անձնական տվյալների ներառումը ցանկացած տեղեկատվություն, որ կարող է օգտագործել տվյալների սուբյեկտի ինքնությունը պարզելու կամ նրան վնաս պատճառելու համար։ Սա ՄԱԿ-ի տվյալն է, այսինքն այդ դա նախատեսված է մարդուն պարզել եւ վնասել։ Իրենք ասում են երկու փաստաթուղթ, երկու բան, ձերքի մատնահետքերը եւ մի քանի բան են։ Այստեղ տված է ամբողջ մի ցուցակ, ինչ պիտի ներառնի։ Մտածելակերպ, սեռական կողմնորոշում, կրոնական, արյուն, դենկա եւ վերջում գրած է եւ այլն։ Լավ, դուք հիմա գլոբալ խնդրի մասին եք խոսում։ Ես ուզում եմ շատ ավելի շարունակեք։ Այստեղ ներողություն, շատ ներողություն ես չեմ կարող չհասանել, այստեղ այդ որ դու ասում ես սպիտակ ալյուրի մեջ այսքան միլիգրամ բան կա, բանը նրանում է, որ ալյուրի մեջը, ցորենի մեջը, նրա մեջը ամբողջը օսլա է, նրա ամբողջ էլեմենտները, աղերը, վիտամինները բան գտնում են դրա թեփի մեջ։ Դրա համար երբ որ սպիտակ հաց են ուտում նաև հարուսները մտածելու որ այդ նույնպես աղքատանում են այդ էլեմենտներով։ Չգիտեմ, բայց ասենք թե հիմա ասենք մի ուրիշ է։ Հիմա միասեռականություն ամբողջ առաջ տարածում էի։ Մի տարի առաջ Հայաստանում տպեցին գոմիկների ալբոմը Սորոսի ֆոնդի տվյալներով
եւ սա շնորհանդես արել մեր Հայաստանի արտգործնախարար նախին Օսկանյանի սիվիլիտն հետ հերոստատեսության, բայց գրքի շնորհանդեսն ա եղել։ Սրանք ծրագրեր են, որոնք կատարվում են։ Հիմա ես գամ մի ուրիշ բանի։ Հիմա այսօր որոշել են, այսինքն ֆոլաթթու, երկաթ, ցինկ եւ էլի բազմաթիվ նյութեր, այստեղ տված է մոտապես 7 անուն, թե ինչով պիտի հարստացվի այդ ալուրը։ Եվ այս ալուրը փաստորեն ըստ բոլոր գիտնականների, այսինքն ոչ միայն Հայաստանի, այլ ասենքն Օքսֆորդի, Տորոնտոյի, Օսլոյի, Քեմբրիջի, այսինքն ինստիտուտների բժշկական ասենք մասնագետները ասում են, որ ֆոլաթթուն ինքը քաղցկեղածին հարստացված է։ Առանց ծնողներին տեղակայելու։ Ձեթ, որը նույնպես հարստացված է։ Փաստորեն, այստեղ գիտեք ինչ է գրված, որ կարդամ ծիծաղելի է։ Ուրեմն թե Ռուսաստանի Դաշնության գյուղացան նախարարությունը, թե Իսրայելի միջազգային զարգացման համագործակցման կենտրոն մշակը ընդունում են, որ երեխաներին տրվող սննդարար տարերով հարստացած նախաճաշը նպաստում է նրանց զարգացման եւ աճմանը։ Եթե այդքան հարստացման ու զարգացման բաներում, ինչի ոչ Ռուսաստանը, ոչ Իսրայելը իր երեխաներին չի գերակրում։ Ինչի համար ուրեմն Իսրայելի ուշքը գնում է, որպեսզի մեր երեխաները առողջ մեծանան։ Սա դիվերսիոն է, սա այն պարկերն է, որով այդ ալուրը գալիս է Հայաստան, որի վրա գրած է Ռուսաստանի Ֆեդերացիայից նվեր։ Ավելին, բժշկական գիտական ասենք բան հոդված, որ ֆոլաթթուն հատկապես տղամարդկանց մոտ առաջացնում է կանացի հորմոներ։ Իսկ այսօր Հայաստանում 50,000 երեխայի տարական դպրոցից են վերցրել։ Առաջինից 4-րդ դասարան 5 տարի կերակրել են։ 5 տարի կերակրել են։ Այս վերջերս բանը օնկոլոգիայի ինստիտուտի դիրեկտոր Հայրո Միխայելիչ Գալստյանը հայտարարեց, որ լորիում մանկական քաղցկեղը աճել է։ Հիմա հարկավոր է հասկանալ, չէ՞ որ լորին մտած է այդ մարզերի մեջ, որտեղ կերակրում են։ Այս հարցի մասին ես քրեական գործ եմ հարուցել։ 127-րդ հոդվածը, որ երեխաների վրա գիտափորձ է կատարվել, ոչ ծնողներն են տեղյակ, ոչ ուսուցիչները, ոչ էլ երեխաները, ոչ էլ հասարակությունը։ Ալուրն է, ձեթն է եւ նաեւ արդեն երբ որ ալուրի մեջ արդեն դրվում է այդ երկաթը, արդեն խմորեղենը, մակարոնեղենը, բոլոր ասենք ալուրով պատրաստած նյութերը արդեն իրաց մեջ պարունակում են։ Ես ոստիկանությունից եւ դատախազությունից ստացել եմ թղթեր, ֆուտբոլի պես բան են անում։ Մի հիմնարկից մյուս հիմնարկեն ուղարկում, վերջինը եղել է գյուղացար նախարարության սննդի կենտրոն, ընդդեղից էլ ըստեղեկության պետք է ուղարկեն առողջապահության։ Ոչ ոք չի ուզում, ոչ ոք չի մտածում, այս 50,000 երեխայի բախտով ոչ ոք չի ուզում մտածում, գոնե այսօր կասեցրել է վիճակը։ Սա է վիճակը, գիտեք ինչ է, այսօր մի անտարբերություն կա։ Անտանելի անտարբերություն կա։ Սա շատ վտանգավոր է։ Եվ այս ծրագիրը իրագործվում է պետականորեն պաշտոնապես միջազգային կառույցներով, միջազգային վալյուտային ֆոնդ, միջազգային բանկ, այս միջազգային առողջապահական կենտրոն։ Բարձրել եք մեծ հաշվով ինչի եք անում, այսքան վտանգներ կա, ասել են չենք ուզում ուղղակի միջազգային կազմակերպություններին նեղացնենք։ Գիտեք, սա առանցին խոսակցության ժամանակ ես իրենց բան խոսեցի, նաև դուք բժիշկ ինձ ասել է, որ դրա դեմ խոսեք, ուղղակի մենք չենք կարողանում խոսել։ Հանրային տես չեն խոսում, բայց կողքից բոլորն էդ են։ Ասեմ ձեզ, հանրային խորհրդի քննարկման ժամանակ երբ ես այս նյութերը դրեցի, իմ դեմ հարձակվեցին եւ մի բժիշկ, որը ինքը խնդրեց որ անուն չասեմ, ինքը ինձ ասեց, որ ես միակն եմ, որ պաշտոնապես նամակ եմ գրել առողջապահության, որ դա վտանգ է, բայց ես ասել որ հնարավորություն չունեմ։ Պաշտոնապես ասեց, ես գրել եմ իրենց, որ դա չի կարելի, բայց ես տեղից չեմ կարող ասել։ Այսօր առողջապահության նախարարել այս մենք այդ ալուրը պիտի ուտենք, հարստացված ալուրով պիտի ճաշակենք, թե ոչ։ Մենք արդեն երեխաների տվել ենք։ Բացի որ երեխաներին տվել են, սարքավորումները ներկրել են։ Ես երբ որ առողջապահության նախարարի հետ անձամբ իր կաբինետում խոսում իր ներկայացուցիչների հետ, ես ասեցի, ով է թույլ տվել բերել։ Դասը երևի ՅՈՒՆԻՍԵՖ-ն է բերել, ՄԱԿ-ի գրասենյակ, ասում, ՄԱԿ-ի գրասենյակը պետք է ինչ-որ մի պետության հետ պայմանագիր կապած լինի, որ մաքսային սիստեմը սարք անցնի։ Ով է պայմանագիր կապել Հայաստանից, որ սարքը ներսում, թեկուզ նվիրատվությամբ պիտի պայմանագիր լինի։ Ինձ չասեցին։ Այսինքն իրենք ամեն ինչ արել են այս process-ը տեղի ունենա։
Սա հակամարտկային, հակաաստվածային դաժան գործողություն է։ Հացը սրբություն է մեր ազգի համար եւ հատկապես գիտեն քրիստոնեական օրենքով Քրիստոսի մարմին է։ Աղջիկությունը Արաբաֆրիկյան ամերիկյան, արաբամերիկյան երկրներում մեզանից ես 4-ական քիչ են հաց օգտագործում։ Եվրոպան մեզնից մեր մոտ ասեմ ձեզ մեր սովորական մարդը մինչև կես կիլոգրամ հաց է ուտում իսկ եթե դրան գումարենք մակարոնեղենը հրուշակեղենը քաղցկեղի ինչքան է աճել դու պատկացեք մեր մոտ այդքան Չիլիում երբ որ ներդրեցին այս բանը 3 անգամ քաղցկեղը շատացավ Ավստրալիայում ներդրելուց հետո 3.5 անգամ շատացավ Նոր Զելանդիայում ներդրելուց անմիջապես քաղցկեղը ավելացավ 2.5 անգամ այդ բոլոր տվյալները ոչ թե ես եմ ասում դա միջազգային խոշոր գիտահետազոտական ինստիտուտներ են Օքսֆորդն է, Քեմբրիջն է, Տորոնտոն է, Օսլոն է, այս ինստիտուտների ղեկավարների գիտական գործերն են։ Մենք այդ բոլոր նյութերը ես հավաքել եմ, այդ ամբողջ ինչքան գիտական հոդված կա, նույնությամբ դրել ենք առողջապահության նախարարությանն եւ պահանջել ենք այդ հարցերին պատասխանի, չկա պատասխան։ Եվ իրենք ուղղակի ասում են, ինչ լի պիտի անենք։ Ինչպես ինչ ուզում եք արեք, սա պիտի ներդրվի։ Այս է ամբողջ խնդիրը։ Ես հիմա ասեմ ձեզ, հիմա իմ գործընկերը նա էլի խոսել է այս հարցի մասին Ալեքսանդր Սելիմյանը, հացի տեխնոլոգը, հիմա այսօր ինքը գտնվում է Լոս Անջելեսում։ 3 գիշերը հետ խոսել եմ։ Ամերիկայում հիմա գնում է մեծ կռիվ ստորագրահավաք, որպեսզի այդ երկաթի եւ ֆոլա թթվի բանը Ամերիկայում դադարեցնեն, այն դեպքում, որտեղ պարտադիր չի, այնտեղ կա եւ այս հացը, որի մեջ կա, ասենք, այդ ֆոլա թթու երկաթ, եւ կա նորմալը, եւ այդքան բան Այդքանից հետո հիմա Ամերիկայում գնում է մեծ պատերազմ։ Հազար անգամ ներողություն։ Ընդ որում Ամերիկայում սինթետիկ չեն ավելացնում, եթե ավելացնում են ոչ սինթետիկ է։ Բնական են ավելացնում։ Դա մի բան էլ եթե ցույց տակ ինձ ասել կապված հեդության հետ, որովհետև նստածները աղջիկներ են, որոնք կանայք են, իրանց համար դա շատ հետաքրքիր կլինի։ Ու այնտեղ նստած է նաև հանրապետության գլխավոր մանկաբարձ գինեկոլոգը, երբ որ ես հայտարարեցի, որ հրիների մոտ լինում է նաև ֆիզիոլոգիական արյան պակաս, նա զարմացած, թե որտեղ ես կարդացել ֆիզիոլոգիական, բայց պետք է ասեի բնական երևույթ է, ասեցի ֆիզիոլոգիական է, դա նույնն է, իմ կարծիքով նույնն է, ինչու՞ն է հարցը, երբ որ կինը հղիանում է, այստեղ կա աղյուսակ, ես գտել եմ այդ աղյուսակը մանրամասն գծել եմ, արա 12 շաբաթականում, 24 շաբաթականում եւ 36 շաբաթականում, 12 շաբաթականում նրա մաշկը, տեսեք, կարդամ լսեք, ձեզ ուղղակի հետաքրքիր է, 12 շաբաթականում մաշկի մակերեսը 1.58 է, 24 շաբաթականում 1.64, 36 շաբաթականում դառնում 1.7, այսինքն կինը լցվում կլորանում չէ, դες պատրաստում է ծննդաբերության։ Էրիտրոցիտների ծավալը, տեսեք, 1650 է, դառնում է 1800, դառնում է 1900 ծավալն է դառնում, նրանք մեծանում են։ Հեմատոկրիտը դառնում է 39.2, գնալով պակասում է 37, 36.4։ Հեմոգլոբինը 12 է, դառնում է 11.5, հետո դառնում է 13։ Եվ դա դառնում է բնական երևույթ։ Այդ ժամանակ ոչ մի բժիշկ, ոչ մի հղի կնոջ որ ասենք 90-ից, 70-ից, 60-ից, 70-ից իջնում է, մենք հրատապ նրան այդ նշանակումներն անում ենք։ Իսկ հղիության հենց առաջի օրվանից դեղեր նշանակել, ոչ մի բժիշկ չի նշանակում, անգամ նաև այդ հարյազան գլխավոր մանկաբարձ գինեկոլոգը։ Լավ, շնորհակալություն։ Ես կներեք, ես մի բան էլ ուզում եմ ներկայացնել մեր ասոցիացիայի կողմից, որ մենք մի անգամ էլ եմ ասել, մենք առաջի անգամ հանդիպելով նախարարի աշխատասենյակում մի քանի ամիս առաջ իրենց վարչության պետ Կարինե Սարիբեկյան ներկայացավ, որ Հայաստանի երեխաների մոտ 37% սակավարյունություն կա։ Հիմա մենք գրեցինք եւ գրավոր է բանավոր հարցնում ենք նախ այդ թիվը կասկածելի է քանակը երկրորդը խնդրում ենք հիմնավորեք որ 37% սակավարյունություն ունեցող երեխաների արդյունքը երկաթի եւ ֆոլատիվի պակասն է թե այլ բաներ են
ինչու մենակ երկաթի պակասից սա կավարունություն կլինի։ Այդպես էլ չիմացանք այդ բանը։ Հետո երբ որ վկայակոչեցին, որ այդ ուսումնասիրությունները կատարել են Երևան քաղաքում եւ Գեղարքունիքի մարզում եւ շատ բարձր եղել, մենք հաջորդ շաբաթ այս շրջանակներում այս ակցիաների այցելեցինք Գեղարքունիքի մարզ, հրավերք ունեին, գնացինք եւ այնտեղի մանկաբույժը զարմացավ, ասես 10% չի կազմում, այդ 37%-ը որտեղից է եղել։ Ես զարմանում եմ, որ այդ թվերը ասեց մենք էլ չենք հավատում, այդ պատահական 5 տարի առաջ այդ երեխաների արյունը վերցրել, հետազոտել են, այսպես մի տեսակ շատ չի ասի փնթի, ուղղակի տնավարի, այսպես ասենք, հիմնավոր ինչ-որ այդ գործընթացը չի կատարել։ Հիմա այս թվերը այդպես էլ մեզ մնաց անդ 37% երեխաների սակավարություն ունեցող երեխաների, եթե իսկապես այս տոկոսը կա, ճիշտ է, ինչ հիմնավորում կա եւ եթե իսկապես այդպես է, արդյոք դա արդյունքն է երկաթի եւ ֆոլատի պակասի, թե այլ բաներ կան։ Ես ասեմ, ես պատասխան ասեմ, գրականության տվյալն ասում, ես ինքս չեմ հետազոտել։ Գրականության մեջ գրված է անկա եթե չկա մոր եւ բթրի արյան փոխնակման ուրիշ այլ խանգարումներ, այսինքն պորտալարի փաթաթում է երեխան չափավոր այգում չի ստանում, կամ հիվանդություն է, կամ արյան հիվանդություն։ Մոր արյան հեմոգլոբինի ինչքան էլ որ ցածր է լինում, երեխան երբեք անեմիայով չի ծնվում։ Ուրեմն այդ ճանապարհը, այս միակ այս ճանապարհն ցույց տվեք, այսինքն իրանք որպես այդ ջուրի հետազոտողներ ամեն մի տվյալ հարմարեցնում են իրենց նպատակների համար։ Թվերը գրում, ոնց որ ընտրություններն են, ուզում ես գնալ, թվերը այդպես գրում են, այդպես է դա։ Մի խոսքով ժողովրդի լեզվով ասած, դիս դրած ուզում են անել։ Ոչ թե դիտավորյալ, ոչ թե ժողովրդի թշնամին իմ կարծիքով դրանք իշխանություն է, պարզապես միջազգային կառույցներին չդիմադրել, չասել, դե ասել է թվանի 80 երկիր եղել է, 81-ն էլ մերն էլ ինչ անենք։ Վաղը մինչդեռ այդ կառույցին կդիմենք, վաղը մինչդեռ այդ կառույցին կասենք մեզ վակցինաներ է պետք, առողջապահական միջազգային կազմակերպության մասին է խոսքը։ Եվ նախարարը որտեղ որ գնում հետը տանում է այդ միջազգային կառույցի ներկայացուցիչին, անունը չեմ հիշում ազգանունը, որ ասում է տեսեք ինքը ասում է, ես մի անգամ ասեցի առողջապահության միջազգային կազմակերպության ներկայացուցիչն Հայաստանում։ Իհարկե նա պիտի շահերը պաշտպանի, բնական է։ Նա պիտի ամեն բան գործ ամեն ինչ անի, ձեռնադրի ամեն միջոց, որպեսզի Հայաստանին համոզի, որ դա շատ կարևոր բան է, որ գնա, թե չէ իրան չեն թողի այնտեղ։ Այդ բարձր աշխատանքն իհարկե, այնպես որ վկայակոչել էս ինչ են, ինչ կազմակերպեն երկեր չէ, մենք պետք է մեր ավանդական ապրելակերպին հնարավորինս պահպանող լինենք գոնե սննդի մեջ, գոնե եթե բարոյականության, եթե ինչ հարցերում չասերին, այդ տխրահարճակ պլանավորման ծրագիրը, գոնե սնվելու մեջ, ես որպես սննդի փորձագետ աղջիկը, գոնե սննդի մեջ պետք է դուրս տան նորամուծությանը։